Եվս մեկ անգամ ողջունում եմ բոլորիդ եւ հիմա զրուցելու ենք Սփյուռ տեղեկատվական համակարգի մասին, որը մի շարք նորություններ ունի, ինչպես կազմակերպությունների համար, տեղեկությունները առավել հասանելի դարձնելու տեսանկյունից, այնպես էլ տեղեկություններից օգտվողների, այսինքն մեր բոլորի համար։ Եվ իհարկե ես սիրով ուզում եմ ներկայացնել իմ այսօրվա հյուրին, Սփյուռ տեղեկատվական համակարգի հիմնադիր տնօրեն Աշոտ Գրիգորյանն է տաղավարում։ Բարելույթ, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք մեզ հյուր եւ կարեւոր ինֆորմացիայով եք մեզ հետ կիսվելու։ Ունեք բազմաթիվ նորություններ, որոնց մասին այսօր զրուցելու ենք։ Մի փոքր եկեք թվենք սկզբում, այնուհետեւ արդեն ավելի մանրամասն կխոսենք այդ ամենի մասին։ Ինչ նոր տեղեկություններ կան, որը որ տեղակայվելու են Spyur.am Շնորհակալություն հրավերի համար։ Այո, մենք անթատ մտածում ենք ոնց անենք, որ նախ կազմակերպությունների մասին, որ ավելի ընդարձակ տեղեկատվություն կազմակերպությունները կարողանան տրամադրեն, որպեսզի հաճախորդները, ովքեր օգտվում են այդ տեղեկատվությունից, կարողանան ավելի արագ կողմնորոշվեն, թե որ կազմակերպությունը ընտրեն, քանի որ որոման ընթացքում գալիս են բազմաթիվ կազմակերպությունները, պետք է կողմնորոշվել, որն է ավելի իրենց խնդիրների համար ավելի հարմարը։ Եվ այդ տեսանկյունից մենք անթատ ինչ-որ նոր գաղափարներ ենք իրականացնում։ Շատ կարևոր մի նորություն ունեք, որ կապ եք հաստատում կազմակերպությունների և օգտվողների հետ, և այդ կապը հաստատում եք այնպես, որ կազմակերպությունն է կապնվում հենց օգտատիրոջ հետ, սա կարծում եմ բավականին հարմարավետ է օգտվողի համար, խնդրում եմ եկեք բացենք այդ փակագծերը, որպեսզի ավելի պարզ դառնա բոլորին։ Դա նորություն է օգտվողների համար, ճիշտ ասում եք, սկսեք կազմակերպել, բայց որ ասեցիք, սկսենք այդ նորությունից։ Ուրեմն հետաքրքիր է, որ երբ որ սովորաբար մարդիկ ինչ-որ ծառայություններ, ապրանքներ են ման գալիս եւ փորձում են ինտերնետի մեր կայքի միջոցով տարբեր եղանակներով գտնել այդ կազմակերպությունները եւ կամ այդ ապրանք ծառայություն առաջարկողների եւ փորձել հասկանալ ինչքանով է նա իրենց համար իրենց պահանջներին համապատասխան։ Եվ հարց է առաջանում, կազմակերպությունը ուզում է իրացնել իր ապրանքը, իսկ գնորդը ուզում է գնել։ Ո՞վ է ավելի շատ շահագրգռված։ Եթե դենս նայենք, ավելի շատ վաճառողը ներ շահագրգռված, որ իրացնի իր ապրանքը, բայց ինձ է ստացվում, որ Սփյուռի միջոցով հաճախորդներն էին ման գալի գտնում կազմակերպությունը։ Մենք որոշեցինք հնարավորություն տալ հակառակը, որ եթե որևէ անձ փնտրում է ինչ-որ մի ապրանք ծառայություն, նա կարող է իհարկե մեզանից վեցնել ցանկը այդ կազմակերպությունը ինքնուրույն զանգարել, փորձել հասկանալ, ով ինչ իսկանով է համապատասխանում իր պահանջներին, բայց նաև կարելի հակառակը անել, ասել կազմակերպություններին, որոնք առաջարկում են ապրանք ծառայությունը, որ կա հաճախորդ, այսինքն ոնց որ մենք հաճախորդ ենք տրամադրում կազմակերպություններին եւ ասում ենք, որ դուք զանգարեք, քանի որ դուք շահագրգռված եք իրացնել ձեր ապրանքը, ծառայությունը, դուք զանգարեք եւ ներկայացրեք։ Այսպես ստացվում է, որ ուրեմն գնորդը ինքը ակտիվությունը թույլատնում է, ակտիվանում են ընկերությունները, ամեն մեկը փորձում է ավելի լավ ներկայացնել իր ապրանքը, որ հենց իրենից գնի։ Այստեղ շահում է գնորդը, ինքը արդեն ավելի քիչ ջանք է ներդնում, ինքը պարզապես սպասում է, որ իր հետ կապ հաստատեն ընկերությունները եւ առաջարկեն, ով ավելի լավ կառաջարկի, նայել քշայք մրցակցություն։ Սա մեկ նորություն։ Խնդրում եմ, շարունակենք մնացած նորությունները։ Եթե մենք սկսեցինք նորություններ, որ ուզում ենք իրականացնել օգտվողների համար, հաճախորդների համար, ապա նշենք երկրորդը, որ մենք իրականացրել էինք նաև հետաքրքիր այսպիսի հնարավորություն, որ ոչ միայն տեղեկություն փնտրողը ոչ միայն զանգահարի կամ այցելի կայք կամ այցելի կամ օգտվի այլ տեղեկատվությունից, այլ պարզապես հարց ուղարկի եւ սպասի պատասխանի, այսպես ասած
ոնց որ օգտվենք մեսենջերներից, հիմա շատ տարածված են տարբեր տեսակի մեսենջերներ եւ քանի որ նրանք արդեն ինտերնետային տեսանկյունից շատ հասանելի են եւ անվճար են շատերի համար, որտեւ ինտերնետ մեկա ունեն եւ SMS-ի համար էլ պետք չի վճարեն եւ հարմար է որ հարցը եւ ժամանակային, ասենք ժամանակ ընտրել, զանգահարել, սպասել պատասխանի, սենց հարց ուղարկում ես եւ ում են ուղարկում այդ հարցը մեսենջերով։ Մենք ունենք սենց հնարավորություն։ Նախ հարցերը կարող էին ուղարկել SMS-ով, էլ post-ով եւ Facebook-ի մեսենջերով։ Դա արդեն իրականացրել ենք, բայց ուզում ենք այդ նորությունը նայել, որ ուզում ենք դա online-ը։ Այսինքն, որ արդեն Viber, WhatsApp, Telegram եւ այլ նմանատիպ մեսենջերները ուզում ենք ներառենք եւ այդ ուղղությամբ մենք հիմա աշխատանքներ ենք տանում գործընկերների հետ եւ ինձ թվում է շուտով այդ ցանկը կընդլայնվի։ Բայց մի բան եմ ասում, չնայած արդեն օգտվում են շատերը, որ պարզապես հեռախոսով զանգարելով կարելի է ինֆորմացիան ստանալ ոչ միայն ձայնով, նամանդ եթե ինֆորմացիան շատ է, ասենք ենթենք այն ծառայության ուզած ապրանք ծառայությունը առաջարկում են 10, 20, 100 կազմակերպություններ եւ այդքան բարդ է չես գրի այդ ցանկը ձեռքով եւ կարող են մեր օպերատորներն են առաջարկում եւ կարող են նաեւ զանգարող ասի խնդրում եմ այդ ցանկը ուղարկել ինձ SMS-ով կամ email post-ի հասցեին։ Այսինքն այդ մեսենջերի հնարավորությունները մենք արդեն կիրառել ենք հեռախոսային տեղեկատվում, որպեսզի ինֆորմացիան ստանան արդեն գրավոր, այլ ոչ թե ձայնային տեսքով եւ դա քանի դեռ։ Այսինքն այս պահին հավելվածներից գործում է միայն մեսենջերի տարբերակը, որը որ կարողանում են հարց ուղել Սփյուռ տեղեկատվական կենտրոնին ստանալ։ Եթե այո, եթե վերցնենք, ասենք, հաղորդագրություն գաղափարը, կարող են Facebook-ով դիմել, կարող են SMS ուղարկել մեր հեռախոսահամարին, կարող են եւ Եկեք հիշեցնենք ձեր հեռախոսահամարը, որովհետեւ վստահ եմ, որ շատերը չեն ֆիքսել։ Դե մեր տեղեկատուի հեռախոսի համար շատ հեշտ հիշվող համար է 113։ Իսկ ինչ վերաբերում է այդ մեսենջերների հնարավորություն, ինչ որ արդեն իրականացված է, կարող են մտնել մեր կայքը, այնտեղ ընտրել Սփյուռի մասին եւ այնտեղ երևում են Սփյուռի տեղեկատուները։ Մենք այնտեղ ներկայացնում ենք 7 տեղեկատու։ Ճիշտն ասած, պատրաստում ենք 8-րդ տեղեկատուն եւ դրա մասին խոսացինք, ասացինք, բայց քանի որ սկսվեց այդ համավարակը, 8-րդ տեղեկատուն դա տեղեկատվական վահանակներն էին, որոնք պիտի լինեին մարդաշատ վայրերում, որ մարդիկ կարողանային, ասենք, մտնել եւ ընտրել իրենց անհրաժեշտ ապրանք ծառայությունը, բայց քանի որ մարդաշատ վայրերը արգելվեցին, այդ պրոյեկտը մի քիչ հետաձգվեց, բայց ինքը օրակարգում է եւ նորից մենք գործարկենք։ Եվ քանի որ խոսեցիք հենց արդեն համավարակի մասին, համավարակով պայմանավորված, իհարկե այդ ամբողջական ինֆորմացիան, որը որ տեղակայված է ձեր կայքում, կարծում եմ, որ շատ արդի է այս օրերին, դուք ինչ կարծիք եք։ Իհարկե, on-line ծառայությունները համավարակի ժամանակ սկսեցին բավականին ակտիվանալ, այդ տեսանկյունից էլ մենք նորություններ ունենք, այսինքն, քանի որ կազմակերպությունը սկսեցին իրենց ապրանքները տեղադրել on-line հարթակներում, արդեն կազմակերպությունը իր edge-ում հնարավորություն ունի նշել այդ հարթակը, եթե նախկինում ասենք հասցե հեռախոս, էլեկտրոնային post, այժմ ավելացել է հնարավորությունները տեղեկատվություն տալու։ Դրանցից մեկը դա հենց այդ on-line հարթակներն են, որը կարելի է ներկայացնել, որպեսզի մի հպումով գնան հարթակ եւ գնումներ կատարեն։ Բացի դրանից, երբ որ մեր edge-ում մենք ներկայացնում ենք կոնկրետ ապրանք ծառայությունները, ամեն ապրանք ծառայությունն էլ հնարավորություն ունի ներկայացնել նախ ավելի մանրամասն տեսականին։ Եվ ամեն մի տեսականից, ասենք այդ տեսականի ընդեղ նկար, ապրանքանիշ, երկիր եւ այլ։ Բացի դրանից, այդ տեսականի կողքը հղումներ ենք ավելացրել այդ COVID-ի պայմաններում, որպեսի ոչ թե պարզապես գնան խանութ-խանութում մանգան, այլ հենց Spyur-ի edge-ում գտնեն իրենց ապրանք ծառայությունը, սխմեն եւ բացվի այդ խանութի հենց այդ ապրանքը, որ իրենք գտելեն Spyur-ի edge-ում։ Այսինքն մաքսիմալ հեշտացրել ենք այդ on-line գնումների համակարգը, ինտեգրել ենք edge-ի հետ, որը շատ զարգացել է այս օրերին։ Այո։ Եվ բացի դրանից մենք ինչ գաղափար ենք անդադ փորձում
մտցնել շուկա կամ որ դրա մասին իմանան համ օգտվողները համ կազմակերպությունները, դա այն է, որ այդ հաճախորդ գնորդ խնդիրն է, այսօր եթե մենք նախկինում հաճախորդ հասկանում ենք ընդհանրապես ով մտավ այդ գրասենյակը, խանութը կամ ծառայության, ասենք ով գրասենյակը, այսօր քանի որ դա on-line է, ով բացեց էջը, եւ ովքեր որ էջը բացում են, դրանք մենք համարում ենք հաճախորդ, ու բացելը, բայց կա փագի եւ հաջորդը բացի, հետո փագի հաջորդը բացի, ասենք ցանկ է ստացել նույնատիպ առաջարկների տարբեր կազմակերպության եւ փորձում է ընտրություն կատարել, եւ ասենք քանի որ ոնց որ բոլորն էլ նույն բանն են առաջարկում եւ ընտրությունը ինչպես կատարել, մենք առաջարկում ենք կազմակերպություն ներկայացնել իրենց առավելությունները, եւ մենք հատուկ հենց անվանման տակ դաշտ ենք առանձնացել, եւ ես քնդրեի ու կազմակերպությունները օգտվեն այդ հնարավորությունից, որովհետեւ երևի մի 5-10%-ն է, որ լրացված է այդ դաշտը, ներկայացնեն իրենց առավելությունները, որպեսզի հաճախորդը կարողանա ընտրություն կատարել, ասենք հասկանա տարբերությունը, սա այս առավելությունն է, նա այն առավելությունը։ Այս տեղեկությունները կազմակերպությունների համար որքանով է կարևոր, ինչով է շատ կարևոր։ Կազմակերպությունները նախ ասեմ, որ Google-ում եւ որոնական համակարգերում Սփյուռը բավականին ունի բարձր վարկանիշ, եւ տարբեր որոնումի ժամանակ շատ դեպքերում հենց Google-ը առաջարկում է այն ինֆորմացիան, որը կա Սփյուռում։ Եթե Սփյուռի միջոցով դուս եք անցնում կազմակերպության վրա, եւ հնարավոր է ոչ միայն այդ, այլ նաեւ մրցակիցներն էլ դուս կգան, շատ կարեւոր ենք համարում, որ կազմակերպությունները հագեցնեն edge-ը այնպես, որպեսի բաց թողեն հաճախորդին, հաճախորդը կարողանա արագ կողմնորոշվել, հասկանալ այդ առանձնահատկությունները, առավելությունները այդ ապրանք ծառայությունների եւ միանգամից ընտրություն կատարել։ Այդ տեսանկյունից մենք շատ հագեցրել ենք հնարավորությունները, ավելի մանրամասն ներկայացնել համ առավելությունները, համ ապրանք ծառայությունները, համ նկարներ տեսնել, վիզուալիզացնել, եւ edge-ի վրա կա բազմաթիվ հնարավորություններ, որպեսի հաճախորդը կարողանա տեսնել եւ արագ կողմնորոշվել, ընտրություն կատարել։ Շատ լավ, ի՞նչ նոր այլ հարթակներ եք ստեղծում կազմակերպությունների համար, դա կլինի գովազդի տեսքով թե ակցիաների ձևով։ Հա, կազմակերպությունները որպեսի տարբերվեն, ասենք կարողանան իսկապես ներկայացնել իրենց առավելությունները ոչ միայն իրենց edge-ում, այլ նաեւ գովազդի միջոցով։ Այդ տեսանկյունից մենք նաեւ գովազդային հնարավորություններն ենք ավելացնում կազմակերպությունների։ Նախ ասեմ, որ նույնիսկ edge-ում, բացի տեքստային ձևով, որ կարան առավելություններ ներկայացնեն, կա բաներային հնարավորություն, եւ այդ բաների միջոցով է, ասենք, վիզուալ կարան ներկայացնել իրենց առավելությունները։ Բացի դրանից մենք ունենք այդ, որ ես մենք խոսում ենք այդ հաղորդագրություններով ինֆորմացիա տրամադրելուն, մենք դա կարճ անվանել ենք Spyur Messenger, այսպես ասած, Spyur-ը Messenger-ների միջոցով ինֆորմացիա է տարածում, եւ այդ երբ որ ցանկը ստանում է հաճախորդը, ինքը նա հարցում ուղարկեց, ստացավ ցանկ կազմակերպությունների ու համապատասխանում է այդ հարցմանը, այստեղ կարող են կազմակերպությունը իրենց գովազդը տեղադրել, եւ դա թիրախային գովազդ է, այսինքն դու գովազդ տալիս ես նրան, ով հետաքրքրված է այդ ապրանք ծառայությունը, որովհետև ցանկը հենց ինչու մի կոնկրետ ապրանք ծառայության վերաբերյալ է, եւ եթե կազմակերպությունը դա ունի, նկա ցուցակի մեջ, այդ ցանկի մեջ իր գովազդը դնել, եւ իմիջերոց նշանակություն ունի, թե ցանկում ինչ դիրք ես գրավում, հա, դա էլ է ծառայություն, այսինքն կազմակերպություն կարա իր դիրքը բարձրացնի այդ ցանկում, բացի դրանից ինքը կարող է ընտրել, կարող է դիրքը բարձրացնել, բայց կարող է տեղադրել, ասենք ինքը 10-րդ տեղում է, բայց տեղադրել գովազդ այդ Messenger-ում, եւ միանգամից այդ նկարը ուշադրությունը կգրավի, եւ մարդը հենց առաջի տողից քիչնի 10-րդ, եւ կօգտվի, հնարավոր է, որ 10-րդ տողի առաջարկած գովազդը։ Բացի դրանից հետաքրիր գաղափար ենք մտածել հեռախոսային տեղեկատուն նույնպես օգտագործել որպես գովազդային հարթակ։ Այսինքն, եթե պարզապես կազմակերպությունը հեռախոսի համար է ուզում, որ զանգահարի, բայց այդ կազմակերպությունը, որը հեռախոսի համար է տրամադրվում, կարող է մեզ պատվիրել ակցիա, եթե ունի ակցիա կամ տենց գովազդային ինչ-որ մի նորություն, կարող է մեզ պատվիրել, որ մենք դա ընթերցենք, այսինքն համակարգը այնպես է արած, որ երբ որ մեր տեղեկատվության մասնագետը պիտի տեղեկությունները տրամադրի, սխում է կազմակերպության վրա, որ բացվի հեռախոսը, որ ընթերցի, բացվում է տեքստը,
նա ընթերցում է ակցիան, ասենք ինչ հետաքրքիր նորություններ կամ ինչ ակցիա ունի այդ կազմակերպությունը, հետո նոր երկրորդ հպումով նոր բացում է հեռախոսի համարները։ Այսինքն դրսերա միջոցով մենք հեռախոսային տեղեկատուն նույնպես կարող ենք օգտագործել որպես գովազդային հարթակ, իմիջալուց էլի թիրախավորված, որովհետև ինքը կոնկրետ հարցել են ինչ-որ մի ապրանք ծառայություն դուս է եկել ցանկ, ինքը փորձում է մտնել այդ կազմակերպությունը հեռախոսի համատերը տրամադրելուց, դուս է գալի գովազդ, այսինքն գովազդը հենց կոնկրետ այդ ապրանք ծառայությունը փնտրողին է ընթերցվում, ոչ թե ասենք սովորաբար գովազդը դու կարող ես տեսնել, քեզ պետք չի, բայց ասենք տեսար, բայց ասենք դրած է շատ մարդա տեսնում, դրանից ասենք կարող 5%-ին է պետք կամ 10%-ին է պետք, իսկ այստեղ հենց ում որ պետք է նրան է ընթերցում, որովհետև հենց կոնկրետ այդ թիրախային տեղ է հասցվում, մի խոսքով այն ինչ պետք է այդ ինֆորմացիան։ Եվ կարծում եմ նաև շատ հետաքրքիր տեղեկություն է, թե մի վայր ես հաճախում, բայց չգիտես ընդմիջման ժամերը, դա կարծում եմ վերջերս բոլորին հետաքրքրում է, նույն անձնագրային բաժնի, երբ գալիս են հասնում են դրան մոտ այդ շոգ ժամերին և պարզվում է, որ ընդմիջման ժամ է։ Ինչպես կարելի է տեղեկանալ և արդյոք ունեք այս ինֆորմացիան ձեր հարթակում։ Այո, այդ խնդիրը պարբերաբար նախկինում առաջանում էր, որ զանգարում էին նաև հարցնում էին ընդմիջման ժամերը, իսկ կազմակերպությունները սովորաբար տրամադրում էին պարզապես աշխատանքային ժամեր։ Եվ մենք հասկացանք, որ պետք է նոր դաշտ ավելացնել, հիմա այդ դաշտ ավելացված է և ցանկացած կազմակերպություն կարող է տրամադրել ոչ միայն աշխատանքային ժամերը, այլ նաև շատ կարևոր, թե երբ հետմիջում, որ իզուր տեղը չզանգարես կամ այցելես, ժամանակ կորցնես ու ընկնես ընդմիջման։ Հիմա այդ դաշտը արդեն կա, կազմակերպությունների մենք տեղեկացրել ենք և մնում է, որ կազմակերպությունը մի քիչ ակտիվ լինեն և այդ դաշտը տրամադրեն այդ ինֆորմացիան, որպեսզի օգտվողներին ավելի հարմարավետ լինի այցելություն կամ զանգ կատարելիս։ Շատ լավ, եւ վերջին հարցը, ինչպես դուք տարակ, ձեր կազմակերպությունը տարավ COVID-19-ի պայմանները։ Մենք իհարկե հասկացանք, որ բավականին լուրջ խնդրի առջև են կանգնած, որովհետեւ COVID-ի պայմաններում կամ պիտի կազմակերպությունը փակվեր, կամ պիտի անցներ հեռավար աշխատանքի, որովհետեւ հավաքել ժողովրդին մի տեղ արդեն չէր կարելի։ Եվ մենք արագ ուսումնասիրեցինք բոլոր այդ պահին գոյություն ունեցող տեխնոլոգիաները, օնլայն ձևով փորձենք աշխատանքը կազմակերպել և արագ գտանք այդ տեխնոլոգիաները, որ դրանք կային, արագ գտանք այդ տեխնոլոգիաները, օրինակ հեռախոսային տեղեկատուն կարող շատերը չեն զգացել, բայց մեր գրասենյակում ոչ ոք չկար։ Բոլորը տներում էին նստած և զանգը ուղարկում էր իրանց բջային հեռախոսի համարին, իսկ համակարգիչ, սովորաբար բոլորը տանը ունեն համակարգիչ կամ պլանշետ, կպնում էին իրենց համակարգչին, որը գտնում էր Սփյուռի գրասենյակում, ընդամենը գալիս էին բաժնի ղեկավարները, որպեսզի կոորդինացնեին, կազմակերպեին աշխատանքը։ Այսինքն ինքը տեսնում էր իր համակարգիչը Սփյուռի գրասենյակում, ինքը զանգը ստանում էր իր հեռախոսի վրա բջային և սպասարկում էր։ Մնացած խնդիրներն էլ, ասենք, նրանք, ովքեր որ գրասենյակում ինչ-որ գործեր էին անում, համակարգչով նույնպես կարողանում էին տնից միանալ միանգամից իրանց աշխատանքի վայրի համակարգչի, և բոլոր աշխատանքները արդեն տնից կատարել, նույնիսկ փաստաթղթաշրջանառությունը մենք տարանք օնլայն, որ ինչ-որ փաստաթուղթ պետք է մեկը տա մյուսին և դա փոխանցվի և պտտվի, այդպիսի համակարգեր օնլայն նույնպես մենք արագ գտանք, իրականացրեցինք և ունենց ստացվեց, որ այդ ամենավատ պայմաններում, երբ որ ընդհանրապես ոչինչ պիտի չաշխատեր, մենք աշխատում էինք, տեղեկատուն գործում էր, բոլորը աշխատում էին և օգտվում էին այդ բոլոր հնարավորություններից, որ հեռավար աշխատանքի բոլոր տեխնոլոգիաներից մենք օգտվեցինք և ոչ մի վարկյան Սփյուռը կանգ չառավ։ Շնորհակալ ենք ձեզ, մաղթում ենք, որ նույնպես շարունակեք ձեր աշխատանքը, ոչ մի վարկյան կանգ չառնի ձեր աշխատանքը և իհարկե հաջողություն եմ ձեզ մաղթում։ Շատ շնորհակալություն։ Շարունակում ենք այս պահին մեզ մոտ կարճատև գովազդային դադարը։